Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Ախր ինչքան հեշտ եք հրաժարվում ձեր պահած երեխայից, միթե դուք չեք մեղավորը, մի քիչ վերանայեք սցենարը, մի դարձրեք խեղկատակություն, միթե ձեզ երբևէ չեն ասել արգելված պտուղը քաղցր է, միայն այս կինոյում մի դրվագ էր մնացել նայելու, Հենրի Անգելինա, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Չեմ սիրում Գոռին, շատ անդուր կերպար ա, համ էլ շատ ա խաբար տալիս ու մի բան էլ ասեմ, թողեք էս երեխեքը իրար հետ լինեն, իրանք քույր ու եղբայր չեն, գրել է մեկ այլ հեռուստադիտող։ Գոռը հաստատ Մերիին ա սիրահարվելու, շատ սիրուն զույգ կլինեն, քանի անգամ կարելի ա ասել ես աղջիկ չունեմ, լավ հայր չես, զավակ։ Մի տեսակ չեմ ընդունում տղամարդու բերան բաց տեսակը, մի տեսակ ձանձրալի է դառնում, ինձ թվում ա պետք է խառնվենք սցենարին։ Ինչի եք տանջում Անգելինային, ավագը շատ սխալ ա վարվում, կոտրում ա իր աղջկան, չի հասկանում, որ արգելված պտուղն ավելի քաղցր է, համակարծի՞ք եք, եթե ոչ, գրեք ձեր կարծիքները։